Ժողովուրդ, մինչև սկսելը, հենց ասեմ 3 ու 4, բոլորը ձեռքերը վեր բարձրացեք, գոռացեք, նկարվենք բոլորս իրար հետ։ 3, մտեք մեջը, ժողովուրդ, մտեք, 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 ով տեղավորում է։ Էրիկ, ուր ես։ Էրիկ, ուր թռար։ 3 ու 4։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ երջանիկ։ Կներկայանաք։ Ես Խաչաջան Երջանիկն եմ, Գյումր Քաշենից։ Սերաժա Զաքոյան։ Արամ Նազինյան, 20 տարեկան, Արարատի մարզ գյուղ Աբովյան։ Նույն օրն եք ծնվել։ Զույգեր ենք։ Ով ա մի քիչ արագ ծնվել։ Ես 2 րոպեով։ Մեկ էլ ինչ բժիշկ եք դառնալու, էդ էլ որ հիմա մենք իմանանք։ Դատական։ Դատական բժիշկ։ Հարուստ եք լինելու, այդ ամենակարևորը։ Իսկ երգիչ լինելու եք, թե չէ, հեսա տեսնենք։ Шум ветра за спиной, я забуду голос твой и о той любви земной, что нажигала прах, и я сходил с ума. В моей душе нет больше места для тебя. Я свободен, словно птица в небесах. Я свободен. Сережа свободен. Ես հիշում եմ ընդամենը մեկ օր, որ այս երգը շատ եմ սիրել ու բարձր երգել եմ, այդ այն օրն էր, որ զորացրվում էի, այդ օրն էր։ Բարձր երգելով գալիս էի։ Մի հատ էլ էստեղից։ Մի հատ էլի։ Հատ էլ։ 3, ձեռքեր չմոռանաք, 3 ու 4։ Այդ ձեր նկարն էր պրոստը, ես էլ չկամ։ Քանի էլ չի ասել իր տեղը, կարանք խոսանք, գնում է լսում այն չենք խոսում, իրան մի լսի, մեզ վատը մարդը ուզում հանի։ Սա մեդիաներով քլնգում են մեզ, Անան հասավ, Ան ջան, հաստատ պետք է Անայի ձեր, ոնց ասել Անա, այտենց։ Ստելու համար մի հոգի ասաց, հոգի հասկացում, բայց պետք չի։ Շուշանիկն է հաջորդը, ոնց որ Անան ասաց։ Շատ պայծառ դեմք ունեք և պայծառ ժպիտ, հույսով եմ երգն էլ և կատարում այդպես պայծառ կլինի։ Խնդրեմ։ Երեխեք, շատ վատ երգեցիք, բայց շատ լավն եք։ Այնքան այդ վատ երգելն էլ այնքան համով ստացվեց, որ ոնց որ բեմադրված էր, ոնց որ դուք ասեք, մենք կարենք լավ երգենք, բայց սենց հատուկ անում ենք, որ մի քիչ տրամադրությունները բարձրանա։ Քաղաքի կեսը սուպերմարկետներում անից բռնում են։ Դուք ինձ ինչի ասեցիք ոչ։ Չեմ հիշում, ասում եմ։ Երևի վատ եք երգել։ Սովորել եմ Նոր Հաճնի արվեստի դպրոցում 6 տարի, դրանից հետո մասնակցել եմ տարբեր մրցույթների, մասնակցել եմ նաև Գյումրու 6-րդ փառատոնին, Վերածննդին, որտեղ գրավել եմ ժյուրիի համակրանք մրցանակը, նաև մասնակցել եմ մարզային մրցույթի, որտեղ գրավել եմ առաջի տեղը։ Եվ այս ամենը երգեցողությամբ։ Այո։ Любовь еще, быть может, в душе моей угасла не совсем. Но пусть она вас больше не тревожит, я не хочу печалить вас ничем. Я вас любил безмолвно, безнадежно, то робостью, то ревностью томив. Я вас любил так искренно, так нежно, так дай вам Бог, любимый, быть другим. Վերածնունդի ժամանակ դուք վերցրեցիք ժյուրի համակրանքը։ Ինչ ներկայացրեցիք այդ Վերածնունդ փառատոնին։ Այնտեղ ես կատարել եմ իսպանական երգ La Española։ Մի հատ այդ La Española-ից կարանք լսենք, հատուկ Գարիկի համար։ La Española։ Կարող ենք։ La Española me gusta, adiós. Di Spagna sono la bella regina, son dell'amor. Tutti mi dicono stella, stella di vivo splendor. Di Spagna sono la bella regina, son dell'amor. Tutti mi dicono stella, stella di vivo splendor. Հələ չգնաք, հա՞։ То есть ոչ։ Չէ, ոչ, այո, ոչ, ոչ։ Ինչ եք երգելու։ Կկատարեմ Խոսե Խոսեի Մանյանասի երգը։ Իմացար։ Չէ։ Չգիտես։ Խոսե Խոսե։ Չէ։ Չէ։ Էրիկը Խոսե Խոսե Մանյանաս։ Խոսե Խոսե Մանյանա։ Mañana sí, para marcharte sin pensar en mí, para abogarme de vida, sin un adiós, sin despedida. Mañana sí, cuando despierte ya no estés aquí, voy a saber que te perdí para siempre. Pero regálame en esta noche. 17 տարեկան եք, բայց ոնց որ մեծ, հասուն, տղամարդ, դարդերի մեջ ընտրել եք, չգիտեմ, մի հատ շատ ծանր, հոգու խորքից, չգիտեմ, Մանյանայի մասին ինչ որ երգ ու փորձում եք դա մեզ ներկայացնել իբրև ձեր ցավը, իբրև Տանեմ ձեր ես։ չգիտեմ ինչ, բայց ձեզ մոտ չի ստացվում եւ ոչ ոք չի հավատում դրա։ Ինչի համար։ Հստակ շատ լավ ես երգում, բայց ոչ թե գոհ եմ դրա համար եմ ասում, այլ դու քո ճիշտ երգեցողությամբ ստիպվում ես, որ ես ստիպված ասեմ, որ դու լավ ես երգում, բայց ես ուզում եմ ցանկանալով դա ասեմ, ուզում եմ ուրախ ասեմ, որ դու լավ ես երգում, ոչ թե ստիպված, որովհետև դու նենց ես արել, որ ես ստիպված ասեմ լավ էր։ Հա, լավ էր։ Շնորհակալ եմ։ Ստիպված ասում եմ, լավ էր։ Причём շատ։ Օրինակ ես երբեք կյանքում չէի գա X Factor, որովհետև ինձ դուր չի գալի, որ ինչ որ 4 հատ անհասկանալի մարդ, ինչ որ ինձ բաներ պետք է ասեն ընդհանրապես։ Մենք քեզ կխանգարանք, ինձ թվում է, եթե դու անցնես։ Հազար հատ գործ ունես անելու։ Այնքան եմ ցավում, որ չերգեցիք, բայց ասում եմ այո։ Շնորհակալություն։ Պետք է ձեզ ասեմ ոչ։ Ես ասում եմ ստիպված ոչ։ Շնորհակալություն։ Ոչ, Սերեժա։ Շնորհակալություն երջանկություն պարգևելու համար մեզ եւ հանդիսատեսին։ Ես կասեմ այո։ Շնորհակալություն։ Ասում եմ ոչ։ Շնորհակալություն։ Ես Երջանիկին արդեն ասացի ոչ։ Հաջորդ փուլ չեք անցնում, ես ձեզ ասում եմ ոչ։ Լավ լիցքերի համար ասում եմ այո։ Այսօր։ Ցավոք պետք է ձեզ ասեմ ոչ։ Ես ձեր երգեցողության ասում եմ ոչ։ Ցավոք սրտի դուք արդեն չեք անցնում, բայց ես ձեզ ասում եմ այո։ Всё-таки ռադիոմարդ եմ, ռադիո woman եմ։ Եվ ես ասացի, որ ինձ շատ հաճելի էր ձեզ լսել, բայց ոչ թե տեսնել, այդ պատճառով ես իրավունք չունեմ ասեմ ձեզ ոչ, պիտի ասեմ ձեզ այո։ Շնորհակալ եմ ձեզ։ Այո։ Այո, Շնորհակալ եմ շատ։ այո։ Ես արդեն գրել եմ այստեղ, բայց շատ դժվար է դա ինձ ասել։ Այո։ Շնորհակալ եմ։ Ես հույսով եմ, որ մի բան եթե դու փոխելու ես, դա լինելու է այն, որ այոները մյուս անգամ լսելու ես ավելի ժպիտով, հաճույքով եւ ուրախ տրամադրված մարդկանցից։ Անպայման, շնորհակալ եմ։ Գնա եւ աշխատի։ Այո։